Когда Пашинян прогуливался по городу, проходящая мимо армянка, не скрывая возмущения, обвинила его в обмане всего народа. Բոլորիս խափեցի։ Ձեր լավը։ Լավ, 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 լավ։ Ձեզից ոչնչով չես տարբերվի։ Լավ, կփորձեմ հակառակը ապացուցեմ ձեզ։ Շատ լավ։ Չես կրնա։ Ոչ, ոչ, ձեր անունը ի՞նչ է։ Ձեր անունը ի՞նչ է։ Լավ է, հանգիստ ո՞վ։ Դուք չեք ուրեմն, ես կասեմ բանանեք այդպես։ Բայց ոչ մի փոփոխություն։ Ոչինչ, ոչինչ, մայր։ Ամեն ինչ լավ կլինի, մի հուսադրեք։ Ոչ մի փոփոխություն չկա։ Այդպես չտալով մեզի հետ բանի չես։ Пашинян предложил ей подойти поближе и пообещал, что все будет хорошо, не теряйте надежду, сказал он. Главное вовремя наобещать, такова его стратегия.